Բռնցքամարտի բացառաշնությունը մեկնարկեց ամենակրտսերներից։ Այս փոքրիկներն ընդամենը 7 տարեկան են, չնայած ռինգում առաջին անգամ են հանդես գալիս, բայց լավ գիտեն իրենց անելիքը։ Ռինգում պետք է ցուցաբերել ճկունություն, արագություն եւ ինչպես աշխարհահռչակ բռնցքամարտիկներ ժամանակին ասել, մարզաձևում պետք է կարողանալ ճախրել ինչպես թիթեռնիկ եւ խայթել ինչպես մեղու։ Ճարտարից մենք ներկայացել ենք 10 հոգանոց խմբով։ Տղաները լավ տրամադրությամբ պատրաստ եկել են, որպեսզի մրցունդերի մասնակցեն և հնարավոր է առաջի երկրորդ տեղը մրցանակային տեղերը կզբաղեցնեն։ Ճարտարում բռնցքամարտի խմբակն ընդամենը 5 ամիս է ինչ գործում է։ Մարզաձևով հետաքրքրված են հիմնականում պատանիները, շուրջ 50 մարզիկ ունի, նշում է Մեսրոպ Ղահրամանյանը, և չնայած կարճ ժամանակահատվածին իր սաների ցուցաբերած արդյունքները գոհացնում են մարզչին։ Նրանց մասնակցությունը լի փորձ է։ Ինչքան շատ մասնակցեն, ինչքան այսենց մրցումներ շատ կազմակերպի, այնքան կզարգանա մարզաձևը, այնքան տղաները ավելի փորձառու կդառնան եւ շանս կլինի տագայում միջազգային մրցաշարերում տեղեր զբաղեցնել։ Բռնցքամարտի բացառաշնությանն ընդգրկվել էին նաեւ արևելյա մարտարվեստներից մուայթայի մարզիկները, նրանց համար որոշ սահմանափակումներ կան, որը սակայն խոչընդոտ չի հանդիսանում հաղթանակն ուղղելու ճանապարհին։ Ճիշտ է, շատ է տարբերվում մեր մարզաձևից, բայց մենք միշտ մասնակցում ենք բռնցքամարտի մրցաշարերին, որպեսզի երեխաների փորձի փոխանակում լինի եւ այդպես ցանկացած սպորտսմեն ավելի կարող է բարձրանալ սպորտում։ Ինձ համար կարևոր չէ մրցանակային տեղ գրավելը, կարևորը իմ ուզած ձևով իմ սանը կարողանա ցույց տա իր սովորած տվյալները, իր սովորածը։ Արցախում բռնցքամարտը համեմատաբար արևելյան մարտարվեստներին մասսայականություն չէր վայելում, սակայն վերջին տարիներին բավականին փոխվել է պատկերը, նշում են ոլորտի պատասխանատուները։ Օրինակ, միայն Ստեփանակերտում գործող բռնցքամարտի խմբերում պարապվում է մոտ 100 մարզիկ, ինչ խոսք նման ձևաչափով առաջնություններն ու խթանում է մարզաձևի զարգացմանը։ Իմ կարծիքով որոշ ժամանակ հետո կհասկացնի արդեն հաճախակի առաջնություններ բռնցքամարտի հետ կապված։ Այսօրվա առաջնության ժամանակ նշեմ, որ մասնակցում են մոտ 67 մարզիկ, դա քիչ չի, Ճարտարից, Մարտակերտից, Վերձորից, Քաղաք Ստեփանակերտից մի 4-5 խումբ մասնակիցներ կան լավ տղաներ ունենք։ Բռնցքամարտի հանդեպ անտարբեր չեն արցախցի պատանիները, նկատում են մարզիչները, վստահեցնում են, մնում է ուղղակի հետևողական աշխատանք տանել, որի արդյունքներն էլ հաստատ կգոհացնեն, իսկ բռնցքամարտում հեռանկարային մարզիկներ ունենք։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր